Գոյամարտ սերիալը հիմա հասել է մի կետի, որտեղ յուրաքանչյուր դրվագ լցված է լարվածությամբ, հոգեբանական բախումներով և անսպասելի զարգացումներով։ Պատմությունն այլևս չի ընթանում միայն իրադարձություններով, այն խորանում է հերոսների ներսում, բացահայտելով իրենց ամենաթաքնված զգացմունքներն ու ցավերը։ Դավիթի ծանր վիճակը շարունակում է մնալ սյուժեի կենտրոնում, նրա կյանքի համար պայքարը կարծես միավորում է բոլորին, բայց միևնույն ժամանակ նաև բացահայտում է, թե ով ինչքան հեռու կարող է գնալ իր նպատակների համար։ Հիվանդանոցում տիրող լռությունն ավելի խոսուն է, քան ցանկացած երկխոսություն, այնտեղ կա վախ, սպասում և չասված ճշմարտություններ։ Բայց սերիալի ամենաթեժ զարգացումներից մեկը տեղի է ունենում այն պահին, երբ Լեոն որոշում է գնալ մակունցների տուն Գրիշոյին հանդիպելու։ Սա պարզապես այց չէ, սա մարտահրավեր է։ Լեոն արդեն այն վիճակում է, որտեղ նա չի վախենում ոչ մեկից։ Նրա ներսում կուտակված ցավը, զայրույթը և անարդարության զգացումը նրան տանում են ուղիղ դեպի թշնամու տուն։ Նա գնում է ոչ թե խոսելու, այլ հաշիվ պահանջելու, բայց այնտեղ նրան սպասում է Հունանը։ Հունանի արձագանքը լիովին կանխատեսելի է, բայց միևնույն ժամանակ շատ ծանր։ Նա Լեոյին ընդունում է սառնությամբ, կոշտությամբ և կարելի է ասել բացահայտ թշնամանքով։ Այդ հանդիպումը լարված է առաջին իսկ վայրկյանից։ Երկու ուժեղ տղամարդ, երկուսն էլ ծանր անցյալով, երկուսն էլ իրենց ճշմարտությամբ կանգնած են դեմ առ դեմ։ Հունանը շատ լավ է հասկանում, թե ինչու է Լեոն եկել, և նա չի պատրաստվում թույլ տալ, որ ինչ-որ մեկը սպառնա իր որդուն, անգամ եթե այդ մարդն ունի դրա բոլոր պատճառները։ Լեոն իր հերթին արդեն չի պատրաստվում լռել։ Նա չի եկել խնդրելու կամ բանակցելու, նա եկել է ցույց տալու, որ չի վախենում և որ պատրաստ է գնալ մինչև վերջ։ Այս տեսարանը կարող է դառնալ սերիալի ամենահզոր բախումներից մեկը։ Խոսքերն այստեղ կարող են վերածվել սպառնալիքների, սպառնալիքները գործողությունների, իսկ գործողությունները նոր ողբերգության։ Գրիշոյի ներկայությունն այս իրավիճակում ավելի էր բարդացնելու ամեն ինչ։ Հնարավոր է, որ այս հանդիպումը դառնա այն պահը, որտեղ ամեն ինչ կպայթի, կամ նոր բախում, կամ նոր հանցանք, կամ էլ ճշմարտության մի մասի բացահայտում։ Լեան, իմանալով, որ Լեոն գնացել է իրենց տուն, չի կարող հանգիստ մնալ։ Նրա ներսում սկսվում է նոր պայքար։ Նա հասկանում է, որ այս երկու աշխարհները՝ իր ընտանիքը և իր սերը, այլևս չեն կարող գոյակցել առանց բախման։ Մանանը նույնպես այս ամենին կողքից անտարբեր նայել չի կարող։ Նա արդեն հասկանում է, որ իր քայլերը, իր լռությունը, իր որոշումները բերել են այս կետին, և գուցե հենց այս լարվածության մեջ նա վերջապես որոշի ասել ճշմարտությունը։ Ավոյի գիծը ևս շարունակում է զարգանալ։ Նա կարծես դիտում է այս ամենը մի կողմից, բայց իրականում խորապես ներգրավված է։ Նրա անցյալի որոշումները հիմա վերադառնում են ազդելով բոլորի վրա։ Հարցը մնում է բաց՝ նա իսկապես փորձել է պաշտպանել երեխաներին, թե պարզապես խաղացել է իր խաղը։ Վովայի վերադարձը դեռ առջևում է, բայց արդեն զգացվում է, որ նրա հայտնվելը կփոխի ամեն ինչ։ Նա կարող է դառնալ այն առանցքային կերպարը, որը կկապի բոլոր պատմությունները մեկ կետում։ Այս ամենի ֆոնին Գոյամարտը վերածվում է ոչ միայն սերիալի, այլ մի ամբողջ աշխարհ, որտեղ սերը բախվում է ատելությանը, ճշմարտությունը ստին, ընտանիքը անցյալի մեղքերին։ Առաջիկա սերիաները լինելու են առավել լարված, առավել հուզիչ և առավել անկանխատեսելի։ Ինչպես կավարտվի Լեոյի և Հունանի բախումը, կկարողանա արդյոք Գրիշոն խուսափել հետևանքներից, կխոսի Մանանը, կվերադառնա Վովան ճիշտ պահին, և արդյոք այս ամենը կբերի մեծ բացահայտման։ Մի բան արդեն պարզ է՝ Գոյամարտը հասել է իր ամենաթեժ կետին։ Եվ որտեղ յուրաքանչյուր տեսարան կարող է դառնալ շրջադարձային, և յուրաքանչյուր որոշում ճակատագրական։ Իսկ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր մանրամասներ, չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք։ Իսկ հեռուստասերիալում իսկապես իրավիճակը թեժ է։ Հունանը չի պատկերացնում, որ մի երիտասարդ կարող է այնքան ուժեղ լինել, որ գա, կանգնի իր դիմաց և պահանջի որդուն նման կոպիտ բառերով։ Բայց այո, նրանք պետք է հասկանան, որ օրերից մի օր պետք է հայտնվեր ինչ-որ մեկը ու կարողանար նրանց դեմ դուրս
Իսկ ինչպես կավարտվի այս երկու ընտանիքների բախումը, ով կհաղթի այս մենամարտում, իսկ ով կզիջի իր դիրքերը, ցույց կտա ժամանակը, բայց մինչ այդ միացիր մեր ալիքին, որպեսզի լինես տեղեկացված, չմոռանաս գրել նաև այս հեռուստասերիալում որ կերպարին ու որ դերասանին ես ամենաշատը հավանում և որ կերպարի ու դերասանի մասին կցանկանայիր ավելի շատ տեղեկատվություն ստանալ, իսկ ընդամենը րոպեներ անց հետաքրքիր գաղտնիքների բացահայտումով նոր տեսանյութերը կլինեն մեր ալիքում։ Լեան ու Մանանը հանդիպեցին, Մանանը Լեայի դեմքին ասաց այն ամենը, ինչ մտածում էր, բայց ինչով է մեղավոր Լեան այս ընտանիքում, որ Մանանը նրան նեղացնում է, չէ՞ որ նա էլ է զոհ, նա էլ է փորձում փրկել իր սերը, բայց արդյոք նրանց կհաջողվի։